Ես մի անգամ, ես էի, կարծեմ եկել Արսիկ Մինասյանն էր հետ, ես ոնց Սահակյան Հովոնկը, ես ու Արսիկ Մինասյանը պատմել եմ մի անգամ։ Երիտասարդներ կային, որոնք ազգային ավանդական արժեքների կրող էին, այնտեղ ինչ-որ միացրական փոքրամասնությունների բառ էր եղել, այնտեղ սրանք բան էին, այնտեղ ինչ-որ ակցիա էին արել։ Ակցիա էին արել, բան, այս տղեկին ձերբակալել էին, թե տոլի կալանավորել են։ Ես որպես ազգային ժողովի փոխնախագահ, բառը որ վառել էին, DIY-ը։ Հա, միջնորդություն գրեցի, որ երաշխավորում եմ իրանց բան մի արեք, էլի, կալանքի մի տարեք, իմ երաշխավորագիր տվեցի, այ ցավը տանեմ։ Կինո։ Էլ Պան Գի Մուն, էլ Ամերիկայի դեսպան։ Գործից տեղը նստած եմ, Պան Գի Մունն էլ է։ Բանը վառում է, դες Արսիկ Մինասյանը։ Հեռախոսս, արա, վեկարա տեսա, այսինքն Նալբանդյանն է։ Հա։ Այ Շարբազ ջան, ինչ ա եղել, ես ինչ նամակ, ասեմ, այ պարոն, ինչ, ես եմ մոռացել եմ, որ ասում, ասեն, ինչ, ասեմ, այ ցավը տանեմ, պատգամավորները իրավունք ունեն, օրենքով սահմանված է, որ երաշխավորագիր անեն, ազգային տղեկ են, եկել են ակցիա են արել, խի գնան նստեն, երաշխավորություն եմ տվել, որ չնստեն։ Գրել են, որ ես ապեր սեռական բռնության, ազգային, ինչ է ասեմ, այդ սեռական դիսկրիմինացիայի, քիչ է մնում, ֆաշիզմ։ Ֆաշիզմ, հասկանում ես, արա հա մի օրը ցերեկով, այդ ձեր եվրոպական արժեքների կրողները 10 հոգով, կապ չունի ում, քացի տակ են քաշում, մոռանանք անուն, ազգանուն ով է, կրկնում եմ, պատկերացնում եք Էդուարդ Շարմազանովը, դուրս գա իր սենյակից, իմ օգնական Գեղամի, Ժիրոյի, Իսակ, իմ թիմի հետ, այնտեղ մի քանի պատգամավոր կան, բռնենք, հազար ներողություն լրագրողներ ջան, դե հիմնականում իմ ընդունարանում լրագրողներն էին ելնում։ Այն լրագրողը, որը ինձ եկել է վատ հարց տալու, բռնենք, տես տփենք, ուղիղ եթերում։ Ինչ կանեին ինձ։ Այդ նույն այսօրվա այդ ծաքունցները, բայց բան չէ, Արփինե Հովհաննիսյանն էլ դուրս գար, ասեր հպարտություն զգացի իմ գործում։ Այո, հա։ Մարդկային ինչ-որ բան զգացի, ապրեն, ապրեն։ Ասեք խոսքի Նախա հերը մեզնից էլ կուսակցությունն է մեր հայտարարությունն անել, ասի դա շատ կարևոր է։ Լավ, արա, ցես ցինիկ կարելի անել։ Չէ, ասեք, որ մեր պետականությունն ու անկախությունն է պաշտպանել դրանով։ Չէ, իրոք ծանր նարկոտիկի հարց է, լուրջ էլի, որովհետև չի կարելի էլի, եսի մորա, սենց այսքան կտրվել իրականությունից։ Ապեր, սրանք կտրված չեն իրականությունից։ Սրանք Հայաստան, սրանց միակ ապրելու նպատակը չէ, այդ գում բանը։ Գիծը Հայաստանը հնարավորինս թշնամացնել Ռուսաստանի հետ։